պատասխան սրիկա, չգիտեմ, մարտագլխիկ, ինչ ասես, ասես։ Հիմա իրանք ասեն, ես իրանց պատասխանեմ։ Իրանք ասել են, դու իրանք էլ պատասխանեն։ Պարոն Կարապետյան, երեկ իշխանությունը շատ, երեխեք, մի վայրկյան։ Իջնեք մեկ հատ։ Եկեք, Պարոն Կարապետյան, երեկ Էդգար Ղազարյանի ելույթից հետո իշխանությունը շատ կոշտ արձագանքեց։ Րոպեներ առաջ Տարոն Չախոյանը սրիկա անվանեց եւ ոչ մի արձագանք ոչ Ռուբեն Ռուբինյանի կողմից եւ ոչ էլ կարծես թե ձեր կողմից։ Ուզում ենք հասկանալ, միայն Էդգար Ղազարյանի վրա է պրոյեկտվում այդ բարեկրթության սահմանները։ Իր ելույթում սրիկա բառը անվանեց, Էդգար Ղազարյանն էլ երեկ սրիկայություն էր անվանել իրենց արածը։ Շատ լավ։ Ելույթները դեռ առջևում են, այսօր հետաքրքիր է լինելու։ Պարոն Կարապետյան, իսկ առանց փողկապի ներկայանալ։ Պարոն Կարապետյան, ձեր նկատմամբ քննադատություն կա, որ դուք երեկ չեք պաշտպանել ձեր դիմադրությունը։ Հետագայա ձեր տեսակետը դրա համար խնդրում եմ կանգնեք մի քանի հարց Մեծ ընդմիջման ժամանակ, ընդմիջման ժամանակ կպատասխանեմ։ Այսինքն 1:30, բոլոր հարցերին կպատասխանեմ։ Ճեպազրույցով եք հանդիպել։ Այո։ Կանենք անպայման այսօր անպայման հարցին կանդրադառնանք։ Տեսնենք մի հատ։ Եթե խմբակցության նիստը 1:30-ի շուտ ավարտենք, մեծ ընդմիջման է, եթե չէ, 3:30։